Շփոթ չկա իրականում, թեև ես հասկանում եմ այդ առաջին նախնական տպավորությունը, այստեղ ոչ մի շփոթ չկա, ոչ մի համընկնում եւ հակասություն չկա։ Մենք կոնտակտի մեջ ենք նաեւ խորհրդարանական ուժերի ֆորմատի ձևաչափի ներկայացուցիչների հետ եւ որոշակի փուլից, երբ որ մեր այս հանձնաժողովը, կառավարական հանձնաժողովը կունենա որոշակի ավելի հստակ արձանագրումներ, կունենա ամրագրված հայեցակարգ, մենք կհանդիպենք, կքննարկենք բնականաբար խորհրդարանական ուժերի հետ եւս այդ հայեցակարգը, բոլոր առանցքային կետերը եւ բոլոր մանրամասները, ինչպես նաեւ արտախորհրդարանական ուժերի, ինչպես նաեւ կունենանք հանրային քննարկում։ Կարծում եմ ոչ։ Կարծում եմ ոչ, չգիտեմ, երևի հարցը պետք է ուղղել խորհրդարանական ուժերին, բայց չեմ բացառում, բայց չգիտեմ, ենթադրություն ունեմ, որ ոչ։ Իմ տպավորությամբ խորհրդարանական ձևաչափը սпасելու է կառավարական հանձնաժողովի առաջարկին։ Իհարկե։ Եվ իհարկե բան եք նաև բաշխում մի քոնկրետ մարաթոն Ուրեմն ես ասեցի արդեն, մենք խոսել ենք այսօր հիմնականում նախընտրական քարոշչությանը վերաբերող կարգավորումների մասին եւ ասեմ ձեզ, որ բավականին աշխույժ բուրըն քննարկումներ ենք ունեցել զանազան կարգավորումների վերաբերյալ փաստարկներով եւ հակափաստարկներով լեցուն։ Վենետիկի հանձնաժողովով անպայմանորեն անցնելու է։ Մի հարց էլ կար, ոնց որ բաց թողեցի։ Հա, ռեյտինգային է։ Նայեք, քանի որ խոսել ենք միայն նախընտրական քարոշչությունից, ռեյտինգայինի մասին այսօր հանձնաժողովը քննարկում չի ունեցել, բայց չեմ ուզում խուսափեմ հարցից, նաև խոսեմ այդ մասին։ Այս պահին ինձ հայտնի թերևս երկու մոտեցում է շրջանառվում, ընդհանրապես հասարակության մեջ եւ մասնավորապես եւ խորհրդարանական այդ ձևաչափում եւ նաեւ կառավարական հանձնաժողովում ներկայացված անհատների եւ պաշտոնյաների շրջանում։ Այդ երկու մոտեցումները, երկու տարբերակները հետևյալն են. ունենալ ամբողջովին մաքուր համամասնական համակարգ, ընտրակարգ եւ ունենալ, այսպես ասած, խառը, որը համամասնականն է, բայց մեկ ընտրատեղամաս, ողջ երկիրը մեկ ընտրատեղամասի տրամաբանությամբ ռեյտինգայինով, այսինքն, երբ որ մի համամասնական տարբերակ, մի համամասնական ցուցակ է, բայց քաղաքացիները, ընտրողները կարող են այդ ցուցակի մեջ վերադասարումներ անել իրենց քվեով։ Սա է, ես, այո, սրանք երկու նել առայժմ շրջանառվող վարկածներ են, որևէ հարցի շուրջ որոշում չկա։ Ես հիմա խոսքը փոխանցեմ պարոն Յանեսյանի, որը կխոսի նաև Վենետիկի հանձնաժողովի մասին։ Շնորհակալություն հարցի համար։ Ես ասեմ, որ այդքան էլ կոռեկտ չի, թե ես հիմա մանրամասն սկսեմ պատմել, թե Վենետիկի հանձնաժողովում կոնկրետ ինչ է քննարկվել եւ մեջբերումներ անեմ, որովհետեւ Վենետիկի հանձնաժողովի նիստերը հրապարակային միջոցառումներ չեն։ Այդուհանդերձ պետք է ասեմ, որ այնտեղ եղել է քննարկում Հայաստանի վերաբերյալ, նաեւ ընտրական օրենսգրքի նախապատրաստման ընթացքի վերաբերյալ ելույթներ են ունեցել ուրեմն արդարադատության նախարար Արտակ Զեյնալյանը, խորհրդարանի փոխոսնակ Արփինե Հովանեսյանը եւ ես։ Եվ ներկայացվել են ընդհանուր պատկերացումներ, այն պատկերացումները, որոնք կան կառավարության ծրագրում, որը հաստատված է, որ այս պահիդրությամբ միակ ֆորմալ հաստատված բանն է ընտրական օրենսդրության հետ կապված։ Ըստ էության, սա ինչ վերաբերում է Վենետիկի հանձնաժողով ուղարկել, չուղարկելուն, ապա
Վենտիկի հանձնաժողով ուղարկել չուղարկելու հարցը չեմ կարծում, որ օրակարգում կա, որովհետև Վենտիկի հանձնաժողովը իհարկե բոլոր կարևոր բաները ուղարկվելու են, ավելի կարևորը թե որքանով են Վենտիկի հանձնաժողովի մոտեցումները տեղ գտնելու ընտրական օրենսգրքում։ Որտեվ նախկինում, երբ Վենտիկի հանձնաժողովը ուղարկվել է եւ Վենտիկի հանձնաժողովը տվել է բազմաթիվ խորհուրդներ, որոնք տեղ չեն գտել ընտրական օրենսգրքում, եւ կան ռեկոմենդացիաներ, որ տասնամյակներ շարունակ համարյա Վենտիկի հանձնաժողովը ներկայացրել եւ դրանք ընտրական օրենսգրքում տեղ չեն գտել, դա չի նշանակում, որ ամեն ինչ լավ է եղել։ Այսինքն կարևորը բովանդակայինն է, որքանով է Վենետիկի հանձնաժողովի մոտեցումը տեղ գտնում օրենսգրքում, եւ ոչ թե թեին ժամկետում ուղարկվեց Վենետիկի հանձնաժողովը եւ այլն։ Ասել են, որ չէ կարևորը, բառացի չեմ ցիկում, մոտ արդեն իր հետեւյալները, որ կարևոր չէ տեսաբանելու հանձնաժողովը, այն մոտեցումները ողջ դեպքում դեռ չեն գտել եւ կարելի է շարունակել։ Ես չեմ ասել, որ Վենետիկի հանձնաժողովը կարևոր չի, ես նման գրառում երբեք չեմ արել։ Ես նման գրառում կարող եմ նայել դիտել, այսինքն որ դա մանչուն է դերադրել, որ այդքան չեն կարևորում։ Չէ, ես երբեք չեմ ասել, որ Վենետիկի հանձնաժողովը չեմ կարևորում։ Ես ասել եմ, որ իրավական ֆորմալ պահանջ չկա Վենետիկի հանձնաժողովի դիրքորոշումը արտացոլելու ընտրական օրենսգրքում, եւ ավելի կարևոր է դիրքորոշման արտացոլումը, քանս թե ֆորմալ ընդհացակարգերը, ես դա եմ ասել, որ նախկինում, որ դիրքորոշման ֆորմալ ընդհացակարգերը պահվել են, բայց չի Վենետիկի հանձնաժողովի մոտեցումները տեղ չեն գտել ընդհանրական օրենսգրքում, ամբողջ պրոցեսը Վենետիկի հանձնաժողովը ուղարկելու կրել է զուտ ձևական բնույթ, որովհետև Վենետիկի հանձնաժողովից մարդիկ տարիներ շարունակ ամեն նախագիծից նախագիծ նույն խորհուրդները տալիս էին, նույն խորհուրդները նաև ստեղի պահանջում էր ընդդիմությունն ու քաղ հասարակությունը, եւ դրանք տեղ չեն գտնում նախագծում։ Այս է կարևորը։ Վենետիկի հանձնաժողով գնալու ենք, համեցեք։